Մենք կզրուցենք Ավետիք Չալաբյանի տիկնոջ Անահիտ Ադամյանի հետ։ Մի քիչ էս դուք առաջ եկեք, մի փոքր առաջ եկեք։ Ահա։ Անահիտ, առաջին անգամը չէ, որ դուք այսպես Ավետիք Չալաբյանին անազատություն եք ճանապարհում։ Այս անգամ ինչպես եղավ այդ պրոցեսը, առավոտյան են եկել, խնդրեմ մի փոքր ներկայացնեք եւ ինչ սպասել, որ դեպքում Չալաբյանը կլինի ազատության մեջ։ Գիտեք, ուղիղ 4 տարի առաջ էր, ես այս Facebook-ի իմ գրառումը գտա, հենց ամսի 24-ին անցյալ 2022 թվականին հունիսի 24-ին գրառում է արել Facebook-ում ազատություն քո բանտարկյալ Ավետիք Չալաբյանին, ու փաստորեն 4 տարի հետո ինձ նույն օրը իրեն ձերբակալել են։ Տեսեք, դե ձերբակալել են, եկել են առավոտյան, տարել են, ես դրա մասին արդեն խոսել էի, այս պահի դրությամբ տվել են 2 ամսվա կալանք առանց տեսակցության հնարավորության, այսինքն դա ինձ թվում է հատուկ են անում, որպեսզի պատժեն, որպեսզի ինչ-որ մանր վրեժխնդրություն լուծեն Ավետիքից իր ակտիվ խոսքի համար, իր մասնակցության համար այս ամբողջ ընթացքում ընտրությունների հետ կապված կեղծիքների բացահայտման եւ ընտրությունների հետ կապված ընտրողների իրավունքների պաշտպանության հարցում։ Ինձ թվում է այս պահի դրությամբ կալանավայրերում ավելի շատ անմեղ մարդ կա, քան թե մեղավոր։ Մեր քաղբանտարկյալները, ոչ միայն Ավետիքը, հայտնվում են այդ կալանավայրերում, հետո եթե տեսնում եք արդեն ինչ է կատարվում, մի տարի հետո հանկարծ արդեն ազատություն են թողնում, հետո նույնիսկ արդարացում, որովհետև չկա քրեական գործ, չկա որևէ իրավական պատճառ, որով Ավետիքը պետք է լինի այսօր դատապարտված, կամ ասենք թե ինչ-որ քրեական գործի դեմ հարուցված լինի, ու այս ամենը ընդամենը այն նպատակի համար է, որպեսզի ակտիվ քաղաքական գործիչներին, ակտիվ, ազնիվ եւ քաջ քաղաքական գործիչներին ինչքան հնարավոր է իզոլյացված պահեն այսպիսի կարևոր պահերին, հա։ Տիկին Ադամյան, ամեն դեպքում քննչական կոմիտեն հաղորդագրություն էր տարածել, պաշտոնական հաղորդագրություն, խոսել էր Չալաբյանի արտասահմանյան ինչ-որ այցերի մասին։ Դուք ինչպես եք գնահատում այդ տեքստը որպես նաև քաղաքացի։ Քանի որ քննություն է հիմա գնում, ես համոզված եմ, երբ որ գործը հասնի արդեն բուն դատաքննության փուլին, երբ որ արդեն ազատ լինեն բոլորը խոսելու, պարզ կդառնա, որ այդտեղ ընդհանրապես ոչ մի փաստացի տվյալ չկա։ Այսինքն այն կքանդվի բացառապես շատ պարզ փաստերի հիման վրա եւ այդ այցելությունների եւ այդ ընդհանրապես, ասենք, այդ դրված, ասենք, փաստերի հետևում կպարզի, որ ընդհանրապես ոչինչ չկա։ Իրան ուղղակի կարող է բաց թողնեն, երբ որ այս ամբողջ պրոցեսը վերջանա։ Եվ նաև Ավետիքը անչափահաս երեխաներ եւս ունի, ճիշտ եմ, թե ոչ։ Մենք ունենք 4 երեխա, որից փոքրը անչափահաս է, մեծերը արդեն Դա էլ հաշվի չեն առել այդ գործողություններին։ Մեր փոքր երեխան հաշմանդամություն ունի, մենք բոլոր թղթերը ներկայացրել ենք։ Ավետիքը ինքը ունի առողջական խնդիրներ եւ արյան հետ եւ սրտաբանական խնդիրների հետ կապված, բոլորը ներկայացրել ենք, ոչ միայն հաշվի չեն առել, այլ ասենք ընտրել են ամենախիստ տարբերակը իրեն կալանավորելու, նույնիսկ թույլ չեն տալիս, որպեսզի մենք ընտանիքի անդամները իրեն այցելեն։ Այստեղ նաև այդ կերակրողի հետ կապված չէ, ընտանիքի, այսինքն պահողը փաստացի ինքն է, աշխատողը եւ նաև այդ խնդիրը։ Դե, ես կարծում եմ, այս իշխանությունը դա անում է հատուկ ցուցադրական դաժանություն ցույց տալով, ցույց տալու համար իր ուժը, որ կարող է ցանկացած ընդդիմադիր գործչի ցանկացած պահին փակի, չգիտեմ, ինչ քանի ամսով ուզում է, ցանկացած առանց պատճառի, պատճառ լինի թե չէ, был бы человек, а статья найдётся, լրիվ այդ ոճի են արդեն հասել, չեն էլ ամաչում դրա համար։ Ես էլ համոզված եմ, եթե ինչ-որ մեկը նստի հաշվի, թե քանի քաղբանտարկյալ կա այսօր Հայաստանում եւ համեմատի գլոբալ թվերի հետ, մենք երևի առաջի 20-յակում ենք արդեն։ Պարոն Չալաբյանը վերջին շրջանում Մոսկվա այց արել է, եւ եթե արել է, ինչ նպատակով։ Իրականում այս ամբողջ քարոզարշավի ընթացքում ինքը Հայաստանի Հանրապետությունից չի բացակայել։ Հասկանալի է, շնորհակալություն։